Այսինքն խմբակցությունում Անդրանիկ Քոչարյանի աշխատանքի հետ կապված քննադատություններ, դժգոհություններ չկան։ Ես խմբակցության անունից որևէ բան չեմ ասի, որտեվ նման քննարկում տեղի չի ունեցել։ Առանձին պատգամավորների հետ էլ որպես այդպիսին, չէ, շփվում եմ, բոլորի հետ եմ շփվում։ Ռոջ ջան, ինձ թվում է, ումից, ինչու պետք է դժգոհ լինեմ։ Տեսեք, ձեր օպերատորն ասում է ինքն է դժգոհ։ Ես դժգոհություն չունեմ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության որևէ պատգամավորից։ Որովհետև դժգոհ լինել Քաղաքացիական պայմանագիր խմբակցության որևէ պատգամավորից նշանակում է դժգոհ լինել ինքդ քեզանից։ Ինչ տարբերություն է։ Այդ ինքնաքննադատության նիստը ինչի՞ մասին էր, եթե բոլորը գոհ էին, օրինակ ասում են ինքնաքննադատություն, հա, անողոք ինքնաքննադատություն։ Ինչպես բան, եթե բոլոր ամեն ինչ շատ լավ է, ի՞նչն եք ինքնաքննադատել, եւ դուք օրինակ ինքնաքննադատել եք ում եւ դուք ինչ թեմաներով եք ինքնաքննադատվել։ Ես չմանրամասնեմ այդ ինքնաքննադատության նիստի մանրամասները։ Կարող եմ ասել, որ բավականին հետաքրքիր նիստ է տեղի ունեցել եւ հետաքրքիր ձևակերպումով էլ ինձ թվում է կունենա, որտեղ մենք պարբերաբար ունենում ենք այդպիսի քննարկումներ, այդ թվում ինքնաքննադատություն։